Վաշինգտոնը սպառնում է անհետևանք չթողնել Ուկրաինայի նկատմամբ Ռուսաստանի ագրեսիան, Ուկրաինայի սահմանների երկայնքով ռուսաստանյան ուժերի տեղակայման վերաբերյալ մտահոգիչ տեղեկությունների ֆոնին Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենի վարչակազմը նախազգուշացնում է պատասխանքայլերի մասին Ուկրաինայի նկատմամբ Ռուսաստանի հնարավոր ագրեսիայի դեպքում. President Biden's been very clear about this. If Russia acts recklessly or aggressively, Նախագահ Բայդենը շատ հստակ է արտահայտվել այդ հարցում, եթե Ռուսաստանն իրեն դրսևորի անխոհեմ կամ ագրեսիվ կլինեն հետևանքներ։ Կիրակի օրը NBC հեռուստաընկերության եթերում հայտարարել է Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը։ Ամերիկյան դիվանագիտության ղեկավարը միևնույն ժամանակ հրաժարվել է մեկնաբանել ենթադրությունները Միացյալ Նահանգների հնարավոր ռազմական միջամտության մասին։ Բլինքենի խոսքերով իրեն իսկապես անհանգստացնում է Ռուսաստանի գործողությունները Ուկրաինայի հետ սահմաններին, որտեղ ամերիկացի պաշտոնյայի խոսքերով ավելի շատ ուժեր են կենտրոնացած, քան 2014 թվականից հետո երբևէ. There are more Russian forces massed on those borders than at any time since 2014 when Russia first invaded. That's why we're in very close contact and close coordination. Պետքարտուղար Բլինքենը նշեցրել է, որ այդ հարցով Վաշինգտոնը մշտական կապի մեջ է եվրոպացի դաշնակիցների եւ գործընկերների հետ, որոնք նույնպես սկսում են այդ մտահոգությունները։ Ուկրաինայի արևելքում իրավիճակը կտրուկ սրվել է ապրիլի սկզբներին, տարբեր աղբյուրների գնահատականներով Ռուսաստանը առնվազն 4000 զինվոր ու ծանր զրահատեխնիկա է տեղակայել Ուկրաինայի հետ սահմանների մոտ։ Ըստ վերլուծաբանների, սա ռուսական զինուժի նախապես չհայտարարված ամենալայնածավալ տեղաշարժն է 2015 թվականից ի վեր։ Եվրամիությունը եւ Միացյալ Նահանգները բազմից հայտարարել են Կիևին իրենց բազմակողմանի եւ անվերապահ աջակցության մասին։ Պենտագոնը նաեւ հաղորդել էր, որ առավելագույն բարձր պատրաստվածության աստիճանի է բերել Եվրոպայում տեղակայված իր զորամիավորումները։ Կրեմլն իր հերթիները զգուշացրել, եթե Արևմուտքը զորք ուղարկի Ուկրաինա, Ռուսաստանը հավելյալ քայլեր կձեռնարկի սեփական անվտանգությունը երաշխավորելու համար, պնդելով, որ իր ռազմական ակտիվությունն ուղված չէ որևէ երկրի, այդ թվում Ուկրաինայի դեմ, այլ բացառապես պաշտպանական բնույթ է կրում։ Ուկրաինայի արևելյան այդ շրջաններում ռուսանջատականների ու կառավարական ուժերի միջև 7 տարի շարունակվող մարտերում ավելի քան 13,000 մարդ է զոհվել։ Միայն այս տարվա 4 ամիսների ընթացքում հակամարտող կողմերը տասնյակ զոհեր են տվել։